Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը հայտարարում է ընդունելություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում լավագույն մասնագետներից շատերը իրենց կրթությունն են ստացել Տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների և էլեկտրոնիկայի ինստիտուտում, որը պատրաստում է մասնագետներ հետևյալ ոլորտներում. Տեղեկատվական տեխնոլոգիաներ, հետևյալ կրթական ծրագրերով, Կիբեռնետիկա, հետևյալ կրթական ծրագրերով, Ռադիոտեխնիկա, հետևյալ կրթական ծրագրերով։ Երկրի համար ստրատեգիական համարվող էներգետիկ կայունությունը ապահովող մասնագետները իրենց կրթությունը ստացել և ստանում են Էներգետիկայի և էլեկտրատեխնիկայի ինստիտուտում, հետևյալ կրթական ծրագրերով։ Ավանդական ինժեներական մասնագիտությունները ժամանակակից մեթոդաբանությամբ և գործիքակազմով դասավանդում են Մեխանիկա, մեքենաշինական, տրանսպորտային համակարգերի և դիզայնի ինստիտուտում հետևյալ ոլորտներով. մեքենաշինություն և մեքենագիտություն, նշված կրթական ծրագրերով, տրանսպորտային համակարգեր, հետևյալ կրթական ծրագրերով, դիզայն, հետևյալ կրթական ծրագրերով։ Տնտեսության շարժիչ ուժ համարվող հանքարդյունաբերության և զարգացող քիմիական արդյունաբերության ոլորտները առաջ տանող մասնագետները կրթվել և այժմ կրթում են Լեռնամետալուրգիայի և քիմիական տեխնոլոգիաների ինստիտուտում։ Խորացված մաթեմատիկական և ծրագրավորման գիտելիքների համակցման արդյունքում առաջատար նոր տեխնոլոգիաների մշակման և սպասարկման համար անհրաժեշտ մասնագիտություն կարող եք ստանալ Կիրառական մաթեմատիկայի և ֆիզիկայի ֆակուլտետում։ Տնտեսագիտություն մասնագիտությամբ հետաքրքրվող դիմորդներին Պոլիտեխնիկը առաջարկում է տնտեսագիտություն հետևյալ ճյուղերով։ Դառնալով պոլիտեխնիկցի՝ դուք կարող եք օգտվել համալսարանում գործող ժամանակակից լաբորատորիաներից, գերազանցության կենտրոններից, Հայաստանի ազգային ճարտարագիտական լաբորատորիաներից։ Միաժամանակ Պոլիտեխնիկական համալսարանի միջազգային համագործակցության ընդլայնված կապերի շնորհիվ կարող եք կրթությունը շարունակել աշխարհի առաջատար բուհերում։ Դեռ չես կողմնորոշվել կամ ունես հարցեր, զանգահարիր Պոլիտեխնիկի ընդունելության կենտրոնի թեժ գիծ հետևյալ հեռախոսահամարներով, և մեր մասնագետները կօգնեն քեզ ճիշտ լրացնել դիմում-հայտը՝ տալով սպառիչ պատասխաններ մասնագիտությունների վերաբերյալ։ Միշտ ձեր Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան։